Ուշադրություն, խոսում է Տիեզերքը։ Սիրելի հայրենակիցներ, երկիր մոլորակում, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ ենք անում գրել դիմակներ կամ սկաֆանդրեր և դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը կամ սկաֆանդրը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը և չախտահանված ձեռքերով մի դիպչեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն և բացառեք առանց դիմակի կամ սկաֆանդրի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայաստանցիներ, գրեք դիմակներ և դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը մեկ։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստած դիմակներ։ Սիրելի հայաստանցիներ, շնորհակալություն ենք հայտնում մեր այն հայրենակիցներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները, կամ եթե նույնիսկ նախկինում չեն պահպանել, այս կոչին անցալով կսկսեն պահպանել դրանք։ Սիրով, Տիեզերքից։